ձեռքի աշխատանք է, ես եւ ընկերուհիս ենք անում, ես տիկնիկներն եմ պատրաստում, կտորները Հայաստանից բերում ենք եւ այստեղ ես տիկնիկ եմ պատրաստում, ընկերուհիս լրիվ ուրունգներն ա կարում։ Էս մանավանդ էս երկրում, էս դարվա մեջ պետք ա որ վերջապես մեր tradition-ը պահենք, չէ՞։ Մանավանդ երիտասարդներին սովորեցնենք, որ մեր տարազները, մեր աշխատանքը, ձեռքի աշխատանքը ինչքան կարևոր է եւ կարծում եմ շատ արժեքավոր բան է։ Իմ product-ները չայն է եւ ամեն մաշկի եւ scalp-ի product-ները ոչ chemical կա, ոչ filler կա։ So իմ mission-ը հիմա այն ա, որ մեր ջահելներին էս toxic skincare product-ներից են կողմ անենք։ Իմ համար շատ կարևոր է, որ մեր community-ն հասկանա մեր lifestyle-ը, խմելը կամ unhealthy ուտելիքները վերջը շատ վնաս ա տալի եւ շատ կարևոր է իմ համար մեր community-ին introduce անենք այս product-ները, որ մեր ջահելները այդ junk բաները չդնեն իրանց մաշկի մեջ եւ mindful լինեն ինչ ուտեն եւ ինչ խմեն։ I mean, իմ համար ամենակարևոր բանը մեր community-ն է։ Մեր ունեցած product-ները բոլորը լիբանանյան արտադրություններ են, որ հատուկ մենք import կնենք եւ հայկական grocery store-ները կգտնվին։ Մեր Արցախը մեր սրտերում մեջ է, ադոր համար պահած ենք անունին քով։ Երբ որ մեր մտքերում մեջ միշտ ունենանք, այդ գծով աշխատենք, այդպես ալ ետ հույսով ենք, որ մեր Արցախը կդարձնենք։